Yukom'a եւ Armenia TV-ն ներկայացնում են։ Սրա հետևից եք եկել։ Դուք արդեն տեսախցիկները ամեն ինչ տեսել եք ու ինչ որ բնթակցնելի իմաստ չունի։ Ու դուք գիտեք, որ մենք գիտենք, մեր մեջ Արնետ կա։ Իսկ գուցե Արնետը դու ես, Հայկ։ Գուցե եվ ես եմ։ Բայց այս կանոնների հիմա ինձ խաղից պիտի հանեք։ Կամ այն մարդունը, որ իրականում աշխատում են ձեր համար։ Չէ, ոչ ոք խաղից դուրս չի գա։ Իսկ չեք վախենում, որ կարող եք գտնենք ու սպանենք։ Ես վախենալու բան չունեմ։ Իսկ դուք ունեք, որ հանկարծ ամեղ մարդ չսպանեք։ Իսկ հիմա նայեք ձեր դեղերն ու ուտելիքը, ու ինձ ասեք, ինչ որ բան պակասել է ձեր մոտից։ Իսկ կարելի է իմանալ, ինչ են ձեզ հետաքրքրում մեր դեղերն ու ուտելիքները։ Չէ, չի կարելի։ Արագ։ Եթե ես չեմ սխալվում, մի քանի պահածը չկա։ Դեղերն են խառնած։ Հիմա ինչ ենք անելու։ Իսկ ինչ կարենք անենք։ Ինչ է մեզանից կախված։ Ոնց։ Ձեզ հետաքրքիր չի, թե ով է մեր միջի Արնետը։ Ոչ միայն հետաքրքիր է, նաև անհրաժեշտ է։ Ուրիշ հարցը, թե ոնց ենք դա պարզելու։ Չգիտեմ։ Հասարակ տրամաբանությամբ։ Օրինակ ես ընդամենը երկու մարդու չեմ կասկածում։ Մեկն Արամնա։ Մեկն էլ դու երևի։ Հա, որովհետև ես գիտեմ, որ Արնետը ես չեմ։ Ես էլ գիտեմ, որ ես չեմ։ Ոնց որ ասում էր իմ փաստաբանը, իմանալը դեռ քիչ է, այդ ապացուցելա պետք։ Մի րոպե։ Կներես իհարկե, Արամ, բայց Արամին ինչի հանեցիք կասկածյալների ցուցակից։ Զուտները համար, որ ինքնասպանել կարինեին։ Դա քիչ է։ Իհարկե քիչ է։ Արամը շատ հանգիստ կարող էր Կարինեի բերանը փակել ու սպանել իրան։ Ես չգիտեի, որ այդ Կարինեն է։ Ես մտածում էի, որ դահճից եմ պաշտպանվում։ Կարինեի մի կողմում Արամներ, մյուս կողմում Ձինան։ Ու ըստ լոգիկայի, այդ երկուսից մեկն է փակել իր բերանը։ Ու չգիտես ինչի, ես մտածում եմ, որ այդ դու ես։ Ես վստահ էի, որ ինձ կմեղադրեք։ Ու վստահ էի, որ այդ հենց դու ես լինելու Վահան։ Վահանի ասածի մեջ դրամաբանություն կա։ Կարինեն կանգնած էր քո ու Արամի մեջտեղը։ Այսինքն ձեզանից մեկն է փակել բերանը։ Ձեզանից յուրաքանչյուրը կարարաներ այդ գործողությունը։ Իսկ ինչ վերաբերում է ինձ, դուք երևի մոռացել եք, որ ես այն մարդն եմ, ով առաջին խաղից հետո առաջարկեց չխաղալ այլևս ու գնալ տուն։ Բայց ի վերջո դու չգնացիր։ Հա, չգնացի։ Որովհետև ձեր շատ սիրելի Վահանը
ինձ սպառնաց, ասաց որ կսպանի, եթե չփոխեմ որոշումս։ Հա, ճիշտ եմ արել ու չեմ փոշմանում։ Եթե ես չանեի միևնույնը, բաց չէին թողնելու մեզ։ Ուզերս քննարկումն էլ անիմաստ է։ Ինչ ես առաջարկում։ Համակերպենք այն մտքի հետ, որ մեր մեջ դավաճան կա։ Հա, մեկա ոչ մեկ չի խոստովանի, որ առնդ ինքնը։ Եթե միայն չստիպենք։ Ստոպ։ Այդ դուր։ Ֆիքսի ժամանակը ուտող գնա։ Հասկացար ինչ է կատարվել։ Մեր անծանոթը ստոպ կադրը հանելա այն ժամանակ, երբ որ քո մարդը եղելա բազային մոտ։ Վարուժը մենակով չէր կարա բազայի ամբողջ տարածքը վերցնել հսկողության տակ։ Դու անընդհատ արդարացումներ ես փնտրում քո մարդկանց համար։ Փոխանակ արդյունք տաս։ Այս սրիկան շապատից ավել այս տարածքում է գտնվում, ու դու չեք կարող գտնել դրան։ Մենք ընդամենը 5 հոգի ենք, ու այդ 5 հոգին հսկում են խաղը, մարդկանց, հսկա տարածքը։ Արդյունք ես ուզում ինձանից։ Ուրեմն օկրական մարտիկ դուր ինձ։ Ազատ մարտիկ չկան ատոմ։ Ստեղ բոլորը ունեն իրանց դերն ու պատասխանատվության գոտին։ Ու եթե ես նրանց քես տամ, այդ գոտիները կմնան անպաշտպան։ Ուրեմն մի սպասի արագ արդյունքի։ Լավ։ Պաստորեն դու ճիշտ ես։ Սնունդն ու դեղերը վերջացել է ու սկսել է սխալներ թույլ տալ։ Հա։ Ու քանի գնա նա ավելի անզգուշ է դառնալու։ Այս ժամանակ կբռնենք դրան։ Չեն կարա մեր մարդուն մասնակիցների միջից հանեք։ Պետք է ինքը խաղին մասնակցի, կարող է հայտնաբերեն ու սփանեն։ Կհանենք, հենց ժամանակը գա կհանենք։ Իսկ հիմա խաղը ավելի ինտրիգային է դարձել։ Ես ոչ մարդա սպանեմ, ոչ էլ առնետ, հասկացար։ Դա ինչ է, սուրբ ես։ Դա ես սպանելս տղավարի խոստովանի, այլ ոչ թե քացի պես նվնվար։ Արա թե տղա ես, արի գնենք առանձին խոսանք։ Արի, ես քեզնից չեմ վախենում, դու իմ համար ոչ մի բան ես։ Ոչ մի բան եմ, հա արա։ Այ ուրոտ, արի հլը։ Հանգստաց իմարան։ Արի ասում եմ, արա։ Դու էլ մի կլամ գնարա, թե չէ քեզ էլ սրա կողքը կփռեմ։ Դանակը գցի։ Ձեռս թող այք։ Սկզբում դանակը։ Քեզ թվում է ես առանց դանակ չեմ կարա սրան սպանեմ։ Դու ոչ մեկին չես սպանելու։ Ինչի դու չես թողի։ Գիտես ինչ եմ մտածում, Հայկ, որ մեր մեջ կռիսը դու ես։ Դու ինչ որ առաջի օրվանից բոլոր ծուղակների տեղը գիտես, ինչ որ բոլոր քայլերի հերթականությունը գիտես, ինչ որ բոլորի մոտ վստահություն ես ներշնչում։ Այսօր ինչ ցիրկ էիր սարքել։ Ատոմի հետ ինչ-որ պասերով խաղում էիք իրար հետ։ Ատոմը ասում էր, դու իմ մարդն ես, դու էլ ոնց որ դրա հետ համաձայնեցիր, հա՞։ Վերջացրեցիր ելույթդ։ Հայկի մեջ այդ տոնով չխոսես։ Ես քո համար սրանցից մեկը չեմ։ Վահան, մենք ստեղ բոլորս հավասար ենք, անկախ նրանից դու մինչև ստեղ հայտնվել ես ինչ կյանքով ես ապրել։ Մենք հլը չենք վերջացրել։ Հանգիստ եղի, ինքը քեզ ոչ մի բան չի անի։ Ես վստահ չեմ դրանում։ Ինձ համար արդեն միևնույնն է։ Մեկը բոլորս էլ ստեղ մեռնելու ենք։ Հենքում գնում։
Գիտեր փամոզացի գնելին, որ իր խմիչքներից տա։ Համբերեր մի բան ասեինք։ Այսօր որ Կարինեին սպանեցին, ես ոչ մեկի դեմքին ափսոսանք ցա, ոչ մի բան չտեսա։ Անես տպավորություններ ոնց որ նորմալ է որ մարդկանց սպանում են։ Կամաց խոսում ես, լսում են օր։ Ես թքած ունեմ, թող լսա, ես ոչ մեկի չեմ վախենում։ Կար, սխալվում ես։ Ինչն եմ սխալվում որ։ Ես մեզ չունեմ որ չեմ կարում ձերպես անտարբեր մնամ։ Լսի, ուզում ես ասաս անտարբեր ենք։ Հա։ Ես անտարբեր չեմ։ Ես մասնակիցներից ամեն մեկի մահաշա ցաներ եմ տանում։ Ընդհանրապես չի երևում։ Լսի, որ մենք քո նման տենց էմոցիաներ չունենք, որ չենք արտահայտվում, այդ չի նշանակում մենք անտարբեր ենք։ Ապեր դուք մենակ ձեր մասին եք մտածում։ Հա, ես իմ մասին եմ մտածում, ի՞նչ։ Ես չեմ ուզում մեռնեմ։ Եթե մեզ որոշ են սպանեն, հաստատ իրա պատճառով են սպանելու։ Ադամ, ի՞նչ էր ուզում առնենք քեզանից։ Ոչ մի բան, ուղղակի զրուցում ենք։ Ինչի մասին։ Հարցնում էր, ընկերուհի ունես։ Երևի դուր եկել ես։ Երևի։ Կթողես հետը առանձին հանդիպեմ։ Չէ։ Պատճառը կասես։ Չէ և վերջ։ Որովհետև իրանցել եք, չէ՞, վերջում սպանելու։ Ու չես ուզում, որ կապվածություն առաջանա։ Ճիշտ եմ, չէ՞, Ատոմ։ Դու լրիվ ապուշ ես, թե քեզ ապուշի տեղ ես դրել։ Ու չես հասկանում, որտեղ ես գտնվում։ Թե ժամանակի շուտ ուզում ես գնաս այն աշխարհ։ Եթե ուզում ես, ես հիմա կկազմակերպեմ։ Հենց հիմա ես կսատկացնեմ ու առանց տանջվելու։ Ուզում ես։ Ես հատենց էլ մտածում էի։ Լսի, իմ տղեկը խաղի կազմակերպիչները բոլորը քո մահն են ուզում։ Ու գիտես ինչի, որովհետև դու ռեալ վտանգ ես ներկայացնում իրանց համար։ Ու միակ մարդը, ով կանացա քո իրանց արանք, հետ ես եմ։ Մի անգամ քեզ փրկեցի, երկրորդ անգամ հույս չունենաս։ Առաջին պատասխանը իր կենտրոնին։ Կապի մեջ եմ առաջին։ Դու ինձ պետք է շտապ։ Հասկացա։ Հիմա դու գնա ոտքով բազա, ստեղից 2 կիլոմետր է։ Պետք չէր Արամի հետ այդ տոնով խոսել։ Քո խորհուրդների կարիքը չունեմ։ Վահան, ես չգիտեմ, դու մինչ այստեղ հայտնվել ինչ կյանքով ես ապրել։ Չնայած մոտավոր պատկերացնում եմ, բայց այդ ստեղ քեզ ոչ մի առավելություն չի տալիս։ Ուզածդ ի՞նչ է։ Մի քիչ հարգանք բոլոր մասնակիցների նկատմամբ։ Ուզես թե չուզես, մենք վերջին մարդիկ ենք, ում հետ դու կիսում ես քո կյանքի վերջին օրերը։ Դուր դանակս։ Ճիշտ է, ես տաքարյուն եմ, բայց թացը չորի ժոգում եմ։ Արամը չափ անցավ, բայց ներելի է։ Ինչ որ մեկը կարա ասի, թե ավանդանգության տղեկը ինչին անհանգստացած մեր դեղորայքով ու սնունդով։ Ու ինչ են դրանք պակասել։ Դա երևի մտել են ու տարել են հետները կանսերվա ու դեղ։ Եկել էին ստուգեին։
Հետաքրքիր է ստուգելու ինչ կարիք կար, եթե իրանք online ռեժիմով հետևում են, թե մեր մոտ ինչ է կատարվում։ Ճիշտ հարց է։ Իսկ հնարավոր չի, որ այդ պահին տեսախցիկները ուղղակի չեն աշխատել։ Երբ տեխնիկայի հետ գործ ունես, ապա ամեն ինչ հնարավոր է։ Ոչ իրանց դեպքում։ Այդ մարդիկ միլիոններ են ծախսել այս խաղակազմակերպելու վրա ու հաստատ նման խափանման ինչ-որ հանգամանքները հաշվի առել են։ Այդ դեպքում ի՞նչ բացատրություն կա այս ամենին։ Շատ եք խորանում։ Հեշտ պատասխանը գիտես։ Հա։ Երբ ներսում մարդ չի եղել, երևի վայրի գազաններ ու շներ են մտել, տարել այդ դեղն ու կանսերվեն։ Վայրի գազան մտածելներ հաստատ ներսը տակնո վրա կան։ Ընդհանրապես ոնց է շունը կամ գայլը պահարանի դռները բացել։ Չգիտեմ։ Երևի եկել են ստուգեին։ Դա ես տենց եմ մտածում։ Քո ասածը տրամաբանական կլիներ, եթե դեղորայք ու ուտելիք չպակասեր։ Մի տարբերակ էլ կա։ Նրանք անգար մտան ճիշտ այն ժամանակ, երբ մենք հայտնաբերեցինք գաղտնալսման սարքը։ Հավանաբար տեսախցիկներով տեսել են ու անմիջապես եկել են, իսկ դեղորայքն ու սնունդը ուղղակի պատճառ են բնել։ Իրանց պատճառ պետք չի ստեղ գալու համար։ Ու չի տալիս ամենակարևոր հարցի պատասխանը։ Ո՞ր են կորել ուտելիքը ու դեղորայքը։ Հայկ, եթե պատասխան ունես, կիսվի մենք էլ իմանանք։ Միակ բացատրությունը այն է, որ տարածքում օտար մարդ կա։ Ինչ է նշանակում օտար։ Օտար նշանակում է մարդ, որ կապ չունի ոչ խաղի կազմակերպիչների հետ, ոչ էլ մասնակիցների։ Այս պահին ուրիշ բացատրություն ես չունեմ։ Տեսար ոնց գլխի ընկավ։ Հա, բարդ բան չի անել։ Չէ, Ատոմ, բարդ է։ Եթե չունես համապատասխան պատրաստվածություն, չես կարող ֆիքսել այն, ինչ մյուսներին տրված չի։ Հայկը տարբերվում է բոլորից։ Հայկը չի տարբերվում։ Հայկը յուրահատուկ է։ Սա Հայկն է։ Հա, փոխգնդապետ Հայկ Դարսյան։ Կառավարական գերգախնի հակաահաբեկչական հատուկ ստորաբաժանման ակտիվ անդամ եղել։ Մասնակցել է Հայաստանի տարածքից դուրս Թեշկետերում շատ դժվար առաջադրանքների։ Ստացել է բազմաթիվ պետական շքանշաններ։ Դու կարթա ահագին նոր բան գտնես նրա մասին։ Ո՞վ կա ստեղ։ Ես զինված եմ, դուրս արի, թե չէ կկրակեմ։ Նոր ես իմացել, թե ով է Հայկը իրականում։ Այո, ու պատկերացրու, դա իմ մոտ բավականին բարդ է ստացվել։ Ու որն է խաղին մասնակցելու մոտիվը։ Նրան ներդրել են, որ մեզ բացահայտի, հա։ Չէ, ի ուրախություն մեզ ամեն ինչ շատ ավելի պարզ է։ Նրա դուստրը ծանր հիվանդ է, ու երեխային Գերմանիա պետք է տանեն վիրահատության։ Հայկից ազատվել է պետք, ու որքան հնարավոր է շուտ։ Իսկ ինձ թվում էր, որ դու ոչ մի բանից չես վախենում։ Դու չգիտես, թե ում հետ գործ ունես։ Նա իսկական սպանության մեքենա է։ Ու եթե միչև հիմա չի սպանել, մենակ էն պատճառով, որ հույս ունի խաղը հաղթի ու վերջում գումարը վերցնի։ Բայց մենք գիտենք, որ դա տեղի չի ունենալու։ Ու վաղ թե ուշ, նույն էլ Հայկն է իմանալու։ Դու չափազանցնում ես, Ատոմ։ Նա իհարկե շատ լուրջ պատրաստվածություն ու կենսագրություն ունի, բայց արդեն քանի տարի է թոշակի է գնացել։ Դա ոչ մի նշանակություն չունի։ Դու ուղղակի պատկերացում չունես, թե ում հետ գործ ունես։ Տարիներ առաջ ինձ հավաքագրել են նման կառավարական գաղտնի ստորաբաժանման անդամ դառնալու համար։ Դե մի քանի ամիս տևած ինտենսիվ պարապմունքների ընթացքում ես բարձր գնահատականներ ստացա։
բայց ինձ չվերցրեցին։ Ու որն էր պատճառը։ Ասացին, որ դու խմբում լավագույնն ես։ Բայց մենք փնտրում ենք լավագույններից լավագույնը։ Այդից ազատվելա պետք։ Ցավոք, ես դա հիմա չեմ կարողանալ։ Ինչի՞ չես կարա։ Որովհետև նոր ինֆորմացիան Հայկին դարձնում է խաղի համար շատ թանկ ակտիվ։ Այսինքն։ Այսինքն մեր մեծահարուստ բարեկամները արդեն գիտեն Հայկի ով լինելու մասին։ Ու որպեսզի նա խաղի մեջ մնա, ես խաղադրույքները 90%-ով բարձրացրել եմ։ Մնում է ասնես այդ փողերը ծախսել։ Ատոմ։ Ես ամբողջ ինֆորմացիան պետք է գաղտնի մնա բոլորի համար, թե քո տղաների, թե մասնակիցների։ Հասկացար ինձ։ Հասկացա։ Հանգստացի։ Հանգստացի, եթե ուզեի քեզ սպանել, վաղուց սպանած կլինեի։ Հիմա այս լաթը բերանիցդ կհանեմ, եթե սկսեցիր գորգրալ, արդեն ստիպված քեզ կսպանեմ։ Հասկացար, ապրես։ Ո՞վ ես դու։ Կարծում եմ, այդ հարցի պատասխանը դու գիտես։ Բայց մենք չգիտենք, թե դու ով ես ու իրականում ոնց ես հայտնվել ստեղ։ Թե ոնց եմ ես հայտնվել ստեղ, հետ այդքան կարևոր չի։ Ես ուրիշ նպատակով էի ներթափանցել այս տարածք։ Բայց տեսա ոնց եք մարդկանց սպանում ու սկսեցի տեսագրել ու նյութեր հավաքել։ Այն ամեն ինչ դուք անում եք, երաշխավորում է ձեր ցմահ բանտարկությունը։ Ես ոչ մեկին էլ չեմ սպանել ու ինքս փորձել եմ փախուստի դիմեմ, որ պատմեմ բոլորին, թե ստեղ ինչ ա կատարվում։ Ես այդ ամեն ինչը գիտեմ, դրա համար է, որ դու այստեղ ես։ Փախուստի համար քեզ պիտի սպանեին, բայց ողջ թողեցին։ Հա, անվտանգության պետը, Ատոմը, ներու բարեկամնա։ Դա է միակ պատճառը, որ ես հիմա ողջ եմ։ Բայց եթե դու գիտես ոնց տեղից փախնենք, ես քո հետ եմ։ Դա անհնար է։ Նույնիսկ քո համար, որ այսքան ժամանակ հաջողվել է աննկատ մնալ մեր տեսախցիկներից ու դրոններից։ Անտարում դա հեշտ է անել, բայց անտարից դուրս անհնարին է։ Խաղի կազմակերպիչները շատ լուրջ անվտանգության միջոցներ են կիրառել։ Անտարից դուրս գալուց հետո բոլոր 4 կողմերում մի քանի կիլոմետրանոց ամայի դաշտեր են, որոնք լիակատար տեսանելիություն են ապահովում դրոնների ու տեսախցիկների համար։ Չհաշված գիշերային տեսանելիության սարքերը, որոնք վերահսկում են ամբողջ տարածքը։ Իսկ այդ դեպքում ես ինչ կարող եմ անել։ Ինչ ես ուզում ինձնից։ Ամենայն հավանականությամբ քո վրա հետևող սարք են տեղադրել ու հիմա քեզ փնտրում են։ Դու գնա, քանի մեզ չեն հայտնաբերել։ Բայց ես վստահ չեմ, որ մենք դիաբետի համար դեղեր ունենք։ Ու եթե նույնիսկ ունենանք ու ես դրանք բերեմ, իրանք հաստատ գլխի են ընկնելու։ Առանց դեղերի ես երկար չեմ ձգի։ Փաստորեն դու ես աղել անգարում։ Ոնց է քեզ հաջողվել տեսախցիկից աննկատ մնալ։ Դա շատ երկար պատմություն է։ Հույս ունեմ, դու հասկանում ես, որ ես միակ մարդ եմ, որ կարող է քեզ հանի այս պատմությունից առանց որևէ կորուստների։ Այդ ոնց։ Այս արյունդ խաղը մի օր կավարտվի,
Ու այն ինֆորմացիան ու փաստերը, որ ես ունեմ, կհայտնվի ոստիկանության ձեռքում։ Ու այդ ժամանակ ես իրանց կասեմ, որ դու օգնել ես ինձ։ Եթե մինչև հետ քեզ չգտնեն ու չսպանեն։ Եթե մինչև հիմա չեն գտել, ուրեմն էլ չեն գտնի։ Եթե միայն առողջականս ների։ Երկուսից շահերից է բխում, որ ես ողջ մնամ, բայց դրա համար ինձ իմ դեղերն են պետք։ Լավ, կփորձեմ։ Իսկ եթե քո դեղերը չգտնեմ։ Քո բերես են ինչ հնարավոր է, վիտամիններ, ակտիվ բիոհավելումներ, ինչ գտնես, դրանք ինձ կօգնեն։ Լավ, կփորձեմ։ Հուսով եմ հիշում ես, որտեղ պիտի թողնես դեղերը։ Հա։ Դե քեզ բարի ճանապարհ։ Բա քեզ ո՞նց գտնեմ։ Ես քեզ կգտնեմ։ Ժամ առաջ բազայում պետք է լինեիր։ Մոլորվել էի։ Մոլորվել էիր, կապնվեիր տղեկի հետ։ Ո՞ր տղեկի։ Էն ո՞նց էիր ասում։ Հա, էն որ քնում երազում են, թե ինձ ո՞նց են սպանում։ Չէ, լավ է, մերսի։ Առաջ ընդ։ Իսկ ո՞նց իմացար, որ ես մասում եմ։ Գուշակեցի։ Գիտեմ, որ դու ես, Լուիզ, արի։ Թիկուն գիտել աչքեր ունես։ Չէ, անտարում դժվար է տեղաշարժվել առանձնին։ Չորացած ճյուղեր դերևներ։ Իսկ որտեղից իմացար, որ ես եմ։ Արբանյակային հետախուզություն ասաց։ Ըստ քեզ, ով է մեր միջի Արնետը։ Կասկածներ ունեմ, բայց վստահ չեմ։ Լավ, իսկ ում չես կասկածում։ Վահանին, քեզ ու Արամին։ Ինձ համար առաջին կասկածյալը Վահանն է։ Չէ, Վահանը չափից ավելի իմպուլսիվ է ու վատ դերասան իրան նման դեր չին վստահի հաստատ։ Իսկ ես։ Իսկ դու լավ դերասան ես, կարող եմ ես մարդկանց մանիպուլացնես, բայց քո մոտ էլ արդարության սուր պահանջ կա, ու դու չես համապատասխանում այդ դերին։ Արամը։ Արամը, ես կարամի նման մարդկանց տատիկս ասում էր բարի հոգի, ինքը չի։ Լավ, իսկ… Վերջ, հոգեբանական տեստն ավարտվեց։ Կներես։ Ամեն դեպքում շնորհակալ եմ, որ կիսվեց իր հետս։ Սիրում տեսարանը։ Լեռնիկ, ես քեզ չեմ բերել այստեղ, որ դու հիանաս սիրում տեսարաններով։ Եկել ենք, որ մեզ ոչ ոք չլսի։ Դու են ասա, հասցրեցիր ամեն ինչ անես։ Վիրուսային ծրագիրը, որ գրում է, արդեն պատրաստ է։ Հարմար պայ եմ սպասում, որ ներբեռնեմ իրանց սերվերին։ Իսկ ինչով ա դա մեզ օգնել։ Իք ժամանակ անց վիրուսը ստիպելով իրենց գլխավոր սերվերը կախի, անհրաժեշտ է լինելու ռեստարտ անել, որ նորից աշխատի։ Ու հենց այդ մի քանի վայրկյանների ընթացքում իմ գրած երկրորդ վիրուսը աննկատ նստելու է իրենց աշխատանքային պապկաների մեջ։ Նստեց, հետո։
Հետո երբ սկսվի խաղի ուղիղ հեռարձակումը Darknet-ում, ես կկարողանամ աննկատ կապ հաստատել արտաքին աշխարհի հետ ու սոսած դնշան ուղարկել։ Լեռնիկ, բայց ոնց որ այդքան էլ վստահ չես խոսում։ Մենք փակ ցանցի մեջ ենք գնել։ Երբ վիրուսը հայտնաբերեն, միանգամից կհասկանան, որ մեր ձեռքի գործն է ու դենց հարավոր չհայտնաբերեն։ Ես չեմ պատրաստում ժամանակից շուտ այս աշխարից գնալ։ Այդ արդեն ինձ չի կախված։ Բաումից։ Նրանցից ովքեր նստած են կառավարման կենտրոնում։ Եթե ուժեղ մասնագետներն միանգամից գլխի կընկնեն։ Ինչքան հավանականություն է, որ մեզ չեն հայտնաբերի։ 80-20-ի դիմաց։ Դա առավելագույնն է, որ կարող եմ անել այս պայմաններում։ 20%-ը շատ է ու վտանգավոր։ Լեռնիկ։ Համաձայն եմ։ Գնել, ուր ես։ Չեմ կարողանում քեզ գտնեմ։ Ասամարին է լսում եմ։ Հա՞։ Ուր ես։ Լեռնիկի հետ եկել ենք զորնացուց տալիս ինձ։ Ինչ ա պատահել։ Կառավարման կենտրոնից հաղորդագրություն ենք ստացել, որ այսօր խաղ ունենք։ Այսօր խաղերը օրը մեջ են անցկացվում, Մարինե։ Արդեն չէ, շուտ հետ վերադարձեք։ Պետք է գնանք անգար մասնակիցների մոտ։ Լավ։ Շտապում են։ Ուրեմն պետք է մենք շտապենք։ Ուղարկի վիրուսը թող լինի ինչ լինելը։ Լավ։ Ոչ մի խոսք Կարենի մոտ։ Կարեն արդեն ադեկվատ չի։ Իրանից ամեն ինչ սպասել է։ Հասկացա։ Սուրճ կխմ ես։ Հա, չեմ հրաժարվի։ Արամ, ինչ եք տեսել։ Չէ։ Առավոտից չկա։ Հիմա երևի մի ծառի տակ նստած լացում է, մամային է ուզում։ Հետ ծիծաղալու չի Վահան։ Ոնց ասես, սիրուն ջան։ Այդ երբ արթնացար ներսում էր։ Ես ամբողջ գիշեր գետի մոտ եմ եղել։ Ես առավոտյան 6-ին, որ դուրս եկա, Արամին տարածքում տեսա։ Երեկվանից շատ ծանր հոգեվիճակի մեջ էր։ Ինձ թվում է պետք է պարտադիր մանգանք ու գտնենք իրեն։ Հա, իրենց հարցերը կասեմ որտեղ է։ Քեզ թվում է իրանք մեր վրա թքած չունեն։ Ես գնում եմ Արամին փնտրելու, ով ա գալիս։ Ես։ Ես էլ։ Ես գալիս եմ։ Ես էլ եմ գալիս։ Դու էլ ես գնում։ Հա։ Արամ։ Չի բոլորին։ Ներս մարդ չկա։ Ճիշտ ասում շեֆ։ Որտեղ են։ Արշավի են գնացել։ Մտածում ես ես կատականելու տրամադրություն ունեմ, հա՞։ Գնացել են Արամին գտնել։ Մտածում են տղաներեք ուժեղ ստրես ա տարել, անհանգստանում են։
Իսկ կարող է Արամնա կռիսը։ Գիշերը տարել է երբ մենք քնած ենք եղել։ Կենտրոն պատասխանի առաջ։ Լսում եմ առաջի։ Արամի գտնվելու վայրը կարա՞ք ինձ ասեք։ Մի րոպե։ Իմանա ձեր տեսադաշտում, հա? Ոչ։ Լավ։ Վարուշ, Վարդանին ու Վրեժին վերցրու, գնացեք գ3 գոտի։ Գտեք այդ Արամին, 2 ժամից խաղը սկսելու, արագացրեք։ Վարդան, Վրեժ, եկեք իմ հետևից։ Իսկ այսօր խաղ կա։ Հա, կա։ Կարող ա Արամը հակառակ ուղությամբ գնացել։ Առաջարկում եմ բաժանվենք։